Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր մենք ուղիղ եթեր ենք հրավիրել ազգային պոլիտեխնիկական համալսարանի ընդերքաբանության ամբիոնի դասախոս, տեխնիկական գիտությունների տեխնատու դոցենտ Ալբերտ Հարությունյանին։ Ողջունում եմ, պարոն Հարությունյան, մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերը դա նշանակում է, որ մեզ կարելի է զանգահարել էկրանին երևացող համարներով։ Հիշեցնեմ նաև, որ մեր հաղորդումը հեռարձակվում է նաև Facebook-ով և YouTube-ով, այնպես որ դուք կարող եք դիտել մեզ այնտեղ և ձեր մեկնաբանությունները, հարցերը մեզ թողել այնտեղ։ Սիրելի հեռուստատիտողներ, ինչպես հիշում եք, մենք վերջերս մեր տաղավար էինք հրավիրել Վաչագան Պետրոսյանին այն անձնավորությանը, ում ընկերությանը տրված էր լիցենզիա Հայաստանում փնտրել նավթ և գազ, և ինչպես պնդում էր Վաչագան Պետրոսյանը, Հայաստանում իրենք գտել էին գազ, ընդ որում զգալի պաշարներ։ Այժմ մենք կխնդրենք Հայաստանի պոլիտեխնիկական ազգային պոլիտեխնիկական համալսարանի ընդերքաբանության ամբիոնի դասախոսին, դոցենտին, պարոն Ալբերտ Հարությունյանին պատմել մեզ ընդհանրապես Հայաստանի ընդերքի հետազոտությունների մասին։ Ես գիտեմ, որ դեռ 70-ական թվականներից Հայաստանի ընդերքը ուսումնասիրվում էր, և ինչպիսի արդյունքների եք դուք հասել այդ հետազոտությունների արդյունքում։ Շատ բարի։ Մի փոքր նախապատմություն, որի հիման վրա ես կկառուցեմ մեր հետազոտությունների արդյունքները։ 60-ական թվականներին Հայաստանի տարածքում կատարվեցին մեծ քանակությամբ որոնողական և հետախուզական աշխատանքներ, հորատվեցին մի քանի խորը հորատանցքեր նավթահետախուզական արշավախմբի կողմից, որը մտնում էր երկրաբանական վարչության կազմության մեջ։ Հետազոտությունները, հորատանցքեր հորատվեցին հոկտեմբերյանի և Արտաշատի դեպրեսիաներում, մինչև 4-5 կիլոմետր խորությամբ։ Ես այդ ժամանակ ուսանող եմ եղել, աշխատել եմ այդ հորատանցքերում իմ արձակուրդների ժամանակ, մա անձամբ Ազատավան գյուղում տրված այդ հորատանցքում ես աշխատել եմ, Դիմիտրով գյուղում հորատանցք է հորատվել 4-7 կիլոմետր խորությամբ, անձամբ աշխատել եմ այդ հորատանցքերում։ 69 թվականին ավարտել եմ պոլիտեխնիկականը կարմիր դիպլոմով և ինձ պահեցին ամբիոնում հետագայում ասպիրանտուրայում սովորելու համար։ Ինձ ուղարկել են Մոսկվա երկրի ֆիզիկայի ինստիտուտ, ասպիրանտուրայում ես 4 տարի սովորելուց հետո պաշտպանել եմ տեխնացուական դիսերտացիան այնտեղ և կապեր ենք ունեցել երկրի ֆիզիկայի ինստիտուտի հետ, միաժամանակ ես բերել եմ, ստեղծել եմ այն սարքավորումները մեր աշխատակիցների հետ մեկտեղ, որպիսի ուսումնասիրենք երկրի կեղևի կազմությունը և կառուցվածքը։ 70 թվականին մեր ամբիոնի վարիչներ, Բուհերի նախարար Աշոտ Ասլանյանը, ակադեմիկոս, նրա ղեկավարությամբ էքսպերիմենտալ սեյսմոտեկտոնիկայի լաբորատորիայում ուսումնասիրվել են Հայաստանի տարածքի բոլոր տարատեսակները, ապարների, սեյսմիկ հատկությունները և խտության փոփոխությունը, որը տալիս է կազմության մասին որոշակի անուղակի ձևով իհարկե որոշակի պատկերացում։ Եվ այս ուսումնասիրությունների արդյունքում մենք տվեցինք երկրի կեղևի կազմությունը և կառուցվածքը մինչև 50 կիլոմետր խորությունը, և այնուհետև սկսեցինք ուսումնասիրել այն պրոցեսները, որոնք բնութագրում են երկրի կեղևում ընթացող գեոդինամիկական պրոցեսները։ Մենք դուրս եկանք երկու պրոցեսների վրա՝ բարձր ճնշման և ջերմաշճանի պայմաններում։ Առաջինը դա միներալներում պոլիմոր ձևափոխություններն էին, որի ժամանակ կատարվում էր ծավալի թռիչքաձև փոփոխություն, և երկրորդը դեգիդրատացիայի, ջրազրկման պրոցեսներ, որոշ ապարներ իրենց մեջ ջուր են պարունակում, միներալի կազմության մեջ ջուր են մտնում։ Եվ որ նրան մենք սեղմում ենք, ստեղծում ենք այն պայմանները, որում գտնվում է երկրի կեղևի տարբեր խորություններում, նրանից ջուրը ակնթարթորեն անջատվում է, որը բերում է և երկրաշարժի առաջացման, էներգիայի անջատվում, ջրածին է անջատվում, ջրածին պարունակող նյութեր են անջատվում, և այլը, և այլը։
Ջրածինը միանում է ցեի հետ այդ խորություններում եւ բարձրանում է վերև։ Մենք լաբորատորիայում այդ պրոցեսը մոդելավորել ենք։ Աշոտ Տիգրանիչ Ասլանյանը ինձ այդ հեղուկը ձեռքից ուղարկել է Մոսկվա օվկիանոսագիտության ինստիտուտում, կատարել են հետազոտություններ։ Ձեր մոդելավորված հեղուկը։ Այո, մեր ստացած հեղուկը ուղարկեց տարել եմ Մոսկվա Գյոդեկյանի մոտ, Աշոտ Տիգրանիչ մեծ կապեր ուներ, մեծ հեղինակություն աշխարհում, տարել եմ ակադեմիկոս Գյոդեկյանը ուսումնասիրություններ է կատարել եւ այնտեղ հայտնաբերվեց, որ այդ լուծույթի մեջ կա ածխաջրածիններ, ածխաջրածիններ։ Սա մեզ իմպուլս տվեց այդ շարքը առավել մանրամասնորեն ուսումնասիրելու եւ ստացվեց, որ որոշ ապարներ, դրանք հիմնականում կոչվում են սերպենտինիտներ, սերպենտինիզացված ուլտրաբազիտներ, որոնք ձևավորվում են օվկիանոսային կեղևում, դրա մասին ես մի փոքր հետո ավելի ուշ կասեմ։ Պարոն Հարությունյան, ես մի փոքր ընդհատեմ, դա պարզապես ես տեղյակ եմ, որ ընդհանրապես նավթի առաջացման հետ կապված դեր գիտությունը վերջնական պատասխան չի տվել նավթի եւ գազի։ Եվ կան երկու ուղություններ, օրգանական, ուրեմն ծակման կողմնակիցներ եւ անօրգանական ծակման կողմնակիցներ։ Այո։ Եվ եթե մենք ելնում ենք նրանից, որ դա օրգանական նյութեր են, ապա ենթադրություններն այնպիսին են, որ դժվար թե լեռնային գոտիներում այդպիսի օրգանական նստվածքներ լինեն եւ այստեղ համարում են, որ նավթ եւ գազ չպիտի լինի։ Ձեր պատմածը ինձ բերեց այն մտքին, որ դուք կարծես թե ոչ օրգանական ծակման կողմնակից եք եւ կարծում եք, որ ապարների, ուրեմն այդ բարձր ճնշման տակ սեղմումից կարող են նավթանման նյութեր առաջանալ, ածխաջրածին։ Այո, ես ձեր հարցը լիովին հասկացա, այս գծագրում բերված է նավթի ծակման վերաբերյալ ձեր ասած տեսությունները, ավելացնեմ, որ օրգանական, անօրգանական, ռուսերեն է, կներեք, հայերենը ես չունեմ, եւ ավելացնեմ, որ նաեւ կոսմիկական հիպոթեզ կա, դա հիմնադրել է ամերիկացի Գոլդը։ Այսինքն այն փոշուց, որը ձևավորվել է երկագունդը, այդ փոշումից եղել է հենց սկզնա աղբյուրում սերպենտին կոչեցյալ միներալը, որին մեջ ջուր է պարունակում, պարունակել։ 1, 2, 3 տեսություններ։ Հիմա վերադառնանք դրան։ Օրգանականը թող մնա իր տեղում, անօրգանականը բաժանվում է գլոբինն ու մանտինը։ Առաջինը դա տվել է Մենդելևի իր ժամանակին, օրգանականը տվել է Լոմոնոսովի ժամանակին։ Հիմա Մենդելևի տեսությունը զարգացել է ժամանակին եւ նրանից ձևավորվել է շկոլաներ, այսպես ասած, դպրոցներ, եւ օրգանական, եւ անօրգանական։ Այսօր այդ դպրոցները ղեկավարում են ակադեմիկոսներ Ռուսաստանում։ Կանտարովիչը օրգանականը, եւ Դմիտրիևսկին, Տիմոֆեևը եւ այլ խոշոր գիտնականներ, որոնք ունեն իրենց շկոլաները։ Մինչեւ 50-ական թվականները, 60-ական թվականները, գերակը շռում էր օրգանական տեսությունը։ 70-ական թվականներին անօրգանական տեսության հիմնադիրներից, ուրեմն Կուդրյավցևը առաջ քաշեց այդ տեսությունը, սկսեց զարգացնել, եւ 12 թվականից սկսած ամեն տարի տեղի ունենում Կուդրյավցևսկի չենիա։ Ես անձամբ մասնակցել եմ այդ կոնֆերանսներին 2-3 անգամ, ներկայացրել եմ իմ մեր ստացած տվյալները, անօրգանական ճանապարհով ածխաջրածինների ձևավորման տեսությունը, տպագրված նյութերը կան Մոսկվայում, հետագայում, երբ որ ես շատ խորացա դրա մեջ, շատ կներեք, Աշոտ Տիգրանիչը չկար այդ ժամանակ արդեն, 69 թվականին նա մեզանից հեռացավ, այս ամբողջ ծանրությունը, այդ ամբողջ աշխատանքը ընկել է մեր եւ մեր խմբի տղաներին, երիտասարդ տղաներ, որոնք այսօր տարբեր երկներում են աշխատում, դրա վրա, եւ հիմնականը ես տարել եմ այդ աշխատանքը, բերել, հասցրել եմ այն վիճակին, որի մասին ես հիմա կխոսեմ։ Ուրեմն անօրգանական տեսության կողմնակիցները, այստեղ գրված է գլոբինն ու մանտինը, այսինքն այդ տեսության կողմնակիցները մանտիայի մեջ է, մանտիայի մեջ է,
Copit hammatutyun yete anenk vorpisi jogovurt imana darsnenk gita popular hagortume sa inch e mantian yes hamematem zvi karutsvatski het երկագունդը բաղկացած է միջուկից, մանտյայից եւ կեղևից, ձուն, դեղնուցից, սպիտակուցից եւ կեղևից։ Մենք ուսումնասիրում ենք կեղևը։ Մեր մոդելավորումները կեղևի սահմաններում են։ Չնայած այդ բանին, ուրեմն այ տեսեք այս սրա այս գծագրի վրա, այս գծագրի վրա բերված է գլուբինը մանտինայի տեսության հիմնական տարերը։ Տեսեք Ածխաջրածինները ձևավորվում են մեծ խորություններում, 200, 300, 400 կիլոմետր խորություններում, ինչպես եւ ալմաստը։ Եվ այս խորություններից բարձանում են վերին հորիզոններ եւ տեղադրվում են կոլեկտորային պարփակիչ հատկություններով օժտված շերտախմբերում։ Սա գլուբին նմանցինի տեսակետն է, որ այսօր դպրոցները, դպրոցը, որ ստեղծվել է անորգանական տեսության, այդ տեսակետն են հիմք ընդունում։ Սակայն, երբ որ մենք ուսումնասիրեցինք ապարների ջրազրկման այդ պրոցեսը, որը կարող է տեղի ունենալ երկակեղևի տարբեր խորություններում, բայց ոչ այդքան խոր, բայց ոչ այդքան խոր կեղևի սահմաններում, կեղևի սահմաններում, մենք առաջադրեցինք արդեն, տեսեք այստեղ գլուբինը կորովը է, ես այստեղ տվել եմ այս տեսակետը։ Կեղևային, այո։ Մեր, այսինքն խորքային կեղևային, խորքային կեղևային, ոչ թե խորքային մանտինի։ Այս տեսակետն է տրված եւ ներքևում գրված է գենեզիս ուվե վследствие դեգրադացի горных пород։ Հիմնականում դեգիդրատացիան է ապարների, որը ծնում է ջրածին, ածխաջրածինների ձևավորման հիմնական սկզբունքը, որտեղից է ջրածինը գալիս։ Այն գալիս է մանտիայից, այն գալիս է օրգանական նյութերի փտումից, մետամորֆացումից, թե գալիս է ինչ-որ մեկ այլ տեղից։ Մենք տվեցինք, որ այն ջրի մեջ եղած, որը միներալը պարունակում է եւ արտազատվում է ճնշման հետևանքով, ջրածինը արտազատվում է հենց այդ միներալից, սերպենտինիզացված ուլտրաբազիտներից։ Եվ այստեղ ես հակադրվեցի այն մասնագետների հետ, որ նրանք մինչև այսօր էլ ասում են, ոչ ածխաջրածինները ձևավորում են մանտիայի խոր զոնաներում։ Բազմաթիվ կոնֆերանսներում, բազմաթիվ մասնակցել եմ երկու կոնգրեսների երկաբանական, ներկայացրել եմ այս տվյալները, կան ուրեմն կարծիքներ այդ բանի վերաբերյալ, հրատարակել եմ բազմաթիվ հոդվածներ, եւ ամենավերջին հոդվածը, որը մեր ուրեմն հակադրվող այդ մասնագետները որոշ ժամանակ Մոսկվայում պահեցին, չէր հրատարակվում Մոսկվայում, այդքանից հետո ես ուղարկեցի Մոսկվա իմ կոլեգաներ Կիև, Ուկրաինա, եւ իմ հոդվածը խնդրեմ հրատարակել եմ Կիևում այս ժուրնալում, նույնպես համաշխարհային նշանակություն ունեցող ժուրնալ է, տեսեք, սա մեր հոդվածն է, որտեղ ամփոփ ձևով, ամփոփ ձևով ես ներկայացրել եմ մեր բոլոր հետազոտությունների արդյունքները։ Ուրեմն ինչ կատարվեց։ Կներեք, արդյունքները հետևյալներն էին։ Այսօր երկրաբանները, երկրաֆիզիկոսները, ինչպես դուք ասեցիք, մինչև հիմա չի պարզված ունի օրգանական ծագում թե անօրգանական ծագում։ Մեր տվյալների հիման վրա ես վերցրել եմ, այստեղ ներկայացված է այս հոդվածում, թե ինչպես է ձևավորվել ուրեմն մեքսիկական ծոցի այդ հզոր հանքավայրը, գիգանտ հանքավայրը, սա մեկ, այստեղ այդ հոդվածում կա, ինչպես են ձևավորվել ուրեմն Բաքվի, Թուրքմենիայի, Ստավրոպոլի այդ բոլոր հանքավայրերը, այս մեր տված նոր կոնցեպցիայի հիման վրա։ Դուք դա երկրի կեղևի շարժումներով կամ ինչ-որ այդ ճնշումով եք բացատրում, թե։ Դա բացատրվում է հետևյալ ձևով, այսինքն սրա հիմքում ընկած են այն ապարները, որոնք ձևավորվում են օվկիանոսային մարզերում, սերպենտինիզացված ուլտրաբազիտները,
ձևավորվում են օվկիանոսային մարզերում եւ դրանց ջրազրկումը տեղի է ունենում ինչպես օվկիանոսային կեղև, ցամաքային կեղև բախման հետևանքով, որտեղ գտնվում են մեքսիկական այդ գիգանտ հանքավայրը եւ որպես ապացույց ես բերեմ հետեւյալ գծագիրը, այս գծագիրը, տեսնում եք, հանքավայրերի տեղադրման գծագիրն է աշխարհի մակարդակով։ Այսինքն դուք համադրել եք այդ ապարների տեղակայումը, հայտնի Բախումը եւ հանքավայր, այո, Բախումը ցամաքային կեղևի հետ եւ դրանից կատարվում է ջրածնի անջատում, դեգիդրատացիա եւ այն միանում է ցե պարունակող, ածխածին պարունակող միներալի հետ եւ ձևավորվում են ածխաջրածինները։ Տեսեք, սա Գավրիլովի 86 թվականի աշխատանքում է։ Նա բերել է, թե ինչպես են տեղադրում ունեն աշխարհի մակարդակով երկագնդի տարբեր հատվածներում ածխաջրածինների հանքավայրերը, տեսնում եք, հիմնականում օվկիանոսային, բանը, մայր ցամաքների եզրային գծերում, որովհետև այստեղ տեղի ունենում բախումը։ Այս գծագրին համապատասխան ես ձեզ ներկայացնեմ, ահա այս գծագիրը, այս գծագիրը ցույց տամ հիմա, այսա, ներեցեք, մի ռոպե, ես առաջարկում եմ ուրիշ բան, սա է, այ մի ռոպե, ներեցություն, տեսեք, օվկիանոսային կեղև, ցամաքային կեղև, բախում այս հատվածում եւ մագմատիկ օջախների առաջացում եւ հանքավայրերի ձևավորում շելֆային գոտում հիմնականում։ Տեսնում եք, հանքավայրերի հիմնական մասը տեղադրված է շելֆային գոտում, հայտնի փաստ է, չէ՞ սա։ Նրա ծագումն ենք մենք տվել, թե ինչպես է այն ձևավորվում այս բախման հետևանքով, սա է ամբողջ հարցը, եւ ինչու այստեղ կան հանքավայրեր, որոնց ծագումնաբանությունը շատ դիսկուսիոն է, այսպես ասած։ Այսպես օրինակ, տեսեք, Վիետնամում հայտնաբերվեց գրանիտներում հանքավայր, գլուխ են ջարդում, թե որտեղից գրանիտներում, երբ որ ոչ օրգանական նյութ կա, այստեղ ոչ խորքում տեղադրված դեգազացիոն տրուբկաներ կան, ըստ գլոբինիմանտինի տեսակետի մասնագետներ, որտեղից այստեղ այդ գիգանտ հանքավայրի ձևավորումը, սա Վիետնամի շելֆում է գտնվում, տեսեք, սա փաստերից մեկն է, եւ այսպիսի հանքավայրեր շատ շատ կան, եւ պլյուս դրան, որտեղից գրանիտային կրիստալիզացված այդ շերտախմբում 500-ից ավել հանքավայրեր։ Այս հարցին մեր տեսակետը, կոնցեպցիան նոր տրված, նույնպես բացատրում է, խնդրեմ, հետևյալ գծագիրը, որը վկայում է այդ մասին, այս սա, տեսեք, գրանիտներում, այս տարածքներում, սա բանը, դաշնագույն գույներն են, բոլոր հանքավայրերը տեղադրված են այս կազմություն ունեցող գրանիտներում, պատկերացնում եք, ֆունդամենտ է կոչվում դա, երկաբանորեն ասած, ֆունդամենտի մեջ, իսկ որտեղից դա, մեր տեսակետը սա նույնպես բացատրում է, այսինքն խորքում տեղի է ունենում դեգիդրատացիա, եւ դեգիդրատացված այդ ուլտրաբազիտներ, ասեմ, ածխաջրածինները, գեոֆլուիդները միախառնված բարձրանում են կեղևի վերին հորիզոններ, անցնում են գրանիտային շերտի միջով, եւ եթե նա ճեղքավորված է, ունի ծակոտկենություն, պարփակվում են գրանիտների մեջ, ահա թե որտեղից է այն ձևավորվում։ Եվ այսպես շարունակ, ես ներկայացրել եմ նաև Զապտնի Սիբիր, Արևմտյան Սիբիրի ձևավորման մեխանիզմը, այս բոլորը տրված է փաստացի երկրաֆիզիկական կտրվածքների հիման վրա, այդ տեսեք, սա Ադրբեջանի տարածքն է, Կասպիս ծովն է, եւ ի՞նչն է այստեղ հետաքրքիր, տեսնում եք, երկրի կեղևը, այստեղ ես ցույց տամ, ինչպես է սուբդուկցվում
Aisa Merz Caspian ijvatskne. Merz Caspian ijvatskne. Ինչպես է տեղի ունենում իր տվյալներով, սա Կասպի ծովն է, Սև ծովն է, ուրեմն ցույց է տված Ադրբեջանի տարածք եւ Գավրիլովի տված ուրեմն հետազոտությունների հիման վրա տրված սերպենտինիզացված օվկիանոսային կեղևը, այս սա սուբդուկցվում է, ընկղմվում է խորք եւ ըստ Գավրիլովի, ըստ օրգանական տեսության կողմնակիցների, նավթը եւ գազը ձևավորվում են այդ օրգանական ծակում ունեցող նստվածների մետամորֆացումից, բայց հաշվի չեն առել այս կեղևում կատարվող պրոցեսը, որի մասին մենք այսքան խոսում ենք։ Եվս մեկ գծագիր ցույց տամ այդ կապակցությամբ, խնդրեմ, սա ակադեմիկոս, այս սա ակադեմիկոս Սարոգինի, օվկիանոսագիտության ինստիտուտի ակադեմիկոսները, Սարոգինի տված սխեման է այս սա։ Տեսեք, տեղի է ունենում սուբդուկցիա, ընկղմում, նստվածքային ապարների մետամորֆացումից ձևավորվում է նավթ եւ գազ, ըստ նրա տեսակետից։ Եթե ես ներկա լինեի այդ հաղորդմանը, ես հարց կտայի, ինչպես ձևավորվեց մագմատիկ այդ օջախը փոքր խորություններում, մագման, որն ունի 1000-1200 աստիճան ջերմաստիճան, եւ ինչպես մագմա առաջացավ այդ ստրուկտուրան մագմատի, սրան շատ ներեգություն, պարոն եւ սրան համապատասխան մի բան եմ ասեմ եւ լսեմ ձեզ։ Տեսեք, ես տվել եմ արդեն դեգիդրատացիայի մասին, այսինքն դուք շատ ճիշտ եք, որ օրգանական ճանապարհով ձևավորվում է նավթ եւ գազ, բայց կա նաեւ անօրգանական ֆակտորը, այս սա դեգիդրատացիան տեղ ունեցավ այս ընկղմում շերտախմբում, գումարվեցին իրար եւ այստեղ ձևավորվեց պոլիգենեզ հիպոթեզը, այսպես ասած, այսինքն մերկ տվյալները պոլիգենեզին կողմնակից են, որի ղեկավարը Դմիտրիևսկինն է, եւ այսպես պոլիգենեզը ասելով դուք նկատի ունեք եւ օրգանական եւ անօրգանական, խնդրեմ, այստեղ շատ պարզ երևում է օրգանական ձևով ձևավորված ածխաջրածինները եւ անօրգանական ճանապարհով ձևավորված ածխաջրածինների միացումը եւ միախառնումը։ Շատ լավ, պարոն Սրա հիմնական մասնագետը ակադեմիկոս Դմիտրիևսկին է։ Հասկանալի է։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը տեխնիկական գիտությունների թեկնածու Ալբերտ Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, որքան ես հասկացա ձեր առաջի հատվածում ներկայացումից, դուք պաստորեն այդ տեսության հեղինակն եք, եւ առաջին հարցը, որ առաջանում է, ոչ միայն ես, ձեր խումբը, մեր խումբը, ձեր խումբը Աշոտ Տիգրանիշի ղեկավարությամբ, եւ պաստորեն այդ տեսությունը կարծես թե բացատրում է եւ շելֆային նավթի ձևավորման մեխանիզմը եւ ընդհանրապես գրանիտային շերտախմբը, հասկանալի։ Հիմա հետաքրքիր է, աշխարհում կան այդ տեսության կողմից գիտնականներ եւ այդ տեսությունը կարծես թե նոր է ձևավորվում, հա, վերջին երկու տասնամյակների ընթացքում։ Այո, դեգիդրատացիայի պրոցեսը չի ուսումնասիրվել եւ ոչ մի մասնագետի կամ լաբորատորիայի կողմից, դեգիդրատացիայի տեսությունը առաջին անգամ մենք ուսումնասիրեցինք այդ պրոցեսը, ստացանք այդ հեղուկը, որի մեջ ածխաջրածիններ հայտնաբերվեցին։ Առաջինը մենք ենք դա կատարել եւ տվել ենք դեգիդրատացիան որպես հիմք ածխաջրածինների ձևավորման վերաբերյալ։ Ես հասկանում եմ, որ դա բավականին լուրջ հայտ է գիտական, ընդհանրապես աշխարհում նավթի առաջացման սկզբունքների հիման վրա, ինձ հիմա հետաքրքիր է մեկ ուրիշ բան, թե ըստ ձեր տեսության եւ ենթադրությունների այդ տեսության Հայաստանի տարածքում հնարավոր է, որ լինի նավթ եւ գազ, թե ոչ։ Մեր այդ տեսությունը միանգամայն ապացուցում է, որ Հայաստանի տարածքում կան նավթագազաբեր շերտախմբեր, որոնք մինչև այսօր ոչ մի ձևով չեն հորատված եւ չեն ուսումնասիրված։ Մեզ այս տեսությունը բերեց այդ մտքին, եւ հիմա ես անդրադառնամ այն գծագրերին, որոնք խոսում են Հայաստանի տարածքի մասին։
Նախ քան դրան ուրեմն անդրադառնալը, ես ներկայացնեմ նաև այս սխեման, այս սխեմայում ներկայացված է ամբողջ բոլոր պրոցեսները, որոնք տեղի ունենում դեգիդրատացիայից հետո, ածխաջրածինների ձևավորում, կարևոր հարցերից մեկը ալմաստի ձևավորում, ինչպես են ալմաստը ձևավորվում, հարց է առաջանում, չէ, 300 կիլոմետրում եթե ձևավորվում է ալմաստի կտորը, բարձրանում է վերին հորիզոններ, այդ ոնց է, որ պարաշոկի չի վերածվում, նա, գալիս է 203 կիլոմետր ճանապարհ է անցնում և կեղևում ձևավորվում է այսպիսի բան։ Ուղղակի ժամանակի սղության պատճառով, քանի որ այսօր նախն է, ալմաստն էլ, ալմաստը եւս այս տեսության համաձայն ձևավորվում է կեղևում, ոչ շատ խորը։ Միաժամանակ նույն ծավալից, միաժամանակ նույն ծավալից, այդ ապարների մեջ կա ցե, ածխածին, այդ ածխածինը, երբ որ պայթունը տեղի ունենում, գերհզոր պայթուն է տեղի ունենում, ալմաստը ձևավորվում է 80-100 կիլոբար ավել ճնշման պայմաններում, երբ որ պայթունը տեղի ունենում, վարկյանական պրոցեսի ընթացքում ցեն վերածվում է ալմաստի այստեղ, ոչ մեծ խորություններում, այդ պայթունը կարող է տեղ ունենալ 20 կիլոմետր խորությունում, 40 կիլոմետր խորությունում, տեկտոնական ուժերի ազդեցության տակ։ Լավ, քանի որ այս թեման առանցին է, եթե դուք ցանկանաք, ես մի օր առանցին կարող եմ ներկայանալ և ներկայացնել նաև այս տեսակետը, և արդյոք Հայաստանում կան ալմաստաբեր ստրուկտուրաներ, թե ոչ, սա առանցին թեմա է, և հիմա անդրադառնանք Հայաստանի տարածքին, Հայաստանի տարածքն է, ծովեր և Հայաստանի տարածքն է։ Խնդրում եմ նշեք իրեն, որ մեծում է լինի, այո, համեցեք։ Կարմիր գիծը, Աբբե գիծը, դա այն ուղությունն է, որը հատում է բոլոր գեոստրուկտուրաները, դա դրանք հետևյալներն են, կենտրոնական ճկվածքը Հայաստանի տարածքի և օֆյոլիտային գոտիները, Սևանի և Վեդու։ Այս ուղությամբ ուրեմն կտրվածքներ մենք ստացանք, հետևյալ կտրվածքը, ներկայացրել ենք այս կտրվածքը, այս սա է, եսեք, թե ինչպես է օվկիանոսային կեղևից ձևավորվել ներկայիս ցամաքային կեղևը, այդ Աբբե ուղությամբ, կենտրոնական ճկվածքն է ցույց տված, օֆյոլիտային գոտիներն են ցույց տրված։ Հիմա, երբ որ տեղի ունենում օվկիանոսային կեղևի ընկղմում, սուբդուկցիա, այսպես ասած, սերպենտինիզացված ապարները, հասնելով 40-50 կիլոմետր խորություններ, ճնշման և ջերմաստիճանի տակ սկսում են դեգիդրատացվել։ Դեգիդրատացիայի հետևանքով ձևավորվում են մագմատիկ օջախներ, այդ ընթացքում անջատվում է ցե, ջրածին և ջրածին պարունակող պրոդուկտներ, որոնք միանում են ածխածին միներալի հետ և ձևավորվում են ցեհաշ միացություններ, ածխաջրածիններ, խորքային խզումներով նրանք բարձրանում են և տեղավորվում են կոլեկտորային հատկություններով օժտված շերտախմբերի մեջ։ Երկրաշարժին վերադառնանք, ուրեմն 88 թվականի երկրաշարժից հետո կատարվեցին հսկայածավալ երկրաֆիզիկական, երկրաբանական աշխատանքներ, ահա այն կտրվածքը, որը ստացվեց 89 թվականի հունիսի 21-ին երկրաֆիզիկական ուրեմն էքսպեդիցիայում, այնտեղ ես ինձ ներկայացրեցին այդ կտրվածքը, ես խնդրեցի, որ տան այդ կտրվածքը, այս կտրվածքն է, և տեսեք, կապույտներով ներկայացված են բարձր արագություններով օժտված շերտախմբերը և կանաչով ցածր արագություններով օժտված շերտախմբերը։ Մենք արդեն ունեինք կեղևի կազմությունը և կառուցվածքը, և սրա հիման վրա մենք մեկնաբանեցինք, թե որը ինչ է իրենից ներկայացնում։ Տեսեք, Կարիչնևի, այս դարշնագույն ստրուկտուրաները, որոնք չեն բացված և ոչ մի հորատանցքի կողմից, սրանք մեր կարծիքով նավթագազաբեր են, որոնք գտնվում են 4-ից մինչև 12 կիլոմետր խորությունները։ Հետաքրքիրն ինչն է, ես 10 նախանշաններ եմ ներկայացրել Հայաստանի տարածքում, որոնք խոսում են այն մասին,
vor այս շերտախմբերը նավթագազաբեր են նախանշաններից որոնք են նշեմ նախանշանները թույլ տալիս եք իհարկե իհարկե ամացեք ուրեմն առաջինը երկակեղևի հիմքում նկատվում է ցածրարագություններով օժտված շերտախումբ եւ շատ պլաստիկ Մասնագետներն ասում են Հայաստանի տարածքում երկակեղևի հիմքում կարծես թե ամորտիզատոր է տեղադրված, այսպես ասած, եթե մեքենայի հետ համատենք։ Շատ փափուկ պլաստիկ նյութ է սա, որը իրենից ներկայացնում է այլ հենց այդ սերպենտինիզացված շերտախումբը։ Դա օվկիանոսային կեղևի ռելիկտն է, այսպես ասած, մի կտորն է, որից հետո ուրեմն ցածր արագությունները ոչտված երկու ստրուկտուրաներ Ուրեմն, որոնք գտնվում են 4-ից 12 կիլոմետր խորություններում, դա Սպիտակ, Գյումրի, Շիրակի հարթավարն է, իսկ առաջինը դա Արարատ, Արտաշատ, ուրեմն տարածքն է։ Այս ստրուկտուրան։ Հիմա նրանց վերևից կարծես թե բնությունը ստեղծել է հետևյալը։ Կա Պակրով, այսպես ասա, ծածկոցային ստրուկտուրա, ծածկույթ, որը ունի 1-1.5 կիլոմետր հզորություն ընդամենը։ Այսինքն, եթե սրա մեջ մենք ունենք նավթ եւ գազ, այդ ծածկոցը թույլ չի տալիս երկարատև երկաբանական ժամանակահատվածում նրանից անջատվի եւ վերև բարձանա։ Այդ անպայմանա, որ նավթի եւ գազի հանքավայրերի համար լինի այդ ծածկոցը։ Տեսնում եք, երկու ստրուկտուրաների վերևում էլ այդ ծածկոց այդ դեղինն է, բարակ, նստած, բնությունն ինքն է ստեղծել դա։ Այնուհետև հորատանցքերում հայտնաբերված են նավթի եւ գազի ոչ արտոնաբերական նշանակություն ունեցող պաշարներ։ Հոկտեմբերյանում գազը, Շորախբյուրում նավթը եւ այլ եւ այլը։ Որտեղից դրանք։ Ինչի արդյունք են։ Մեր կարծիքով Այս ածխաջրածինները ճյուղավորվել են այս մայր շերտախմբերից, որովհետև տեկտոնիկան ձևավորում է տարբեր խզվածքներ, այդ խզվածներում տեղնանում ֆլուիդների գազերի տեղաշարժ, ոչ արտոնաբերական նշանակություն ունեցող։ Այնուհետև մակերևույթում շատ վուլկանիզմ, որ մեր մոտ շատ զարգացած է, Մենդելևը դեռ իր ժամանակին հոդված ունի, որը այսօր էլ ակտուալ է, ասում է, որ նավթը եւ գազը մանեկ եք այնտեղ, որտեղ կա վուլկանիզմ, որտեղից այդ վուլկանիզմը նա իր ժամանակին չի ասել իհարկե, այդ վուլկանիզմը ձևավորվում է հենց դեգիդրատացիայի պրոցեսի ընթացքում, վերածում է մագմատիկ օջախի եւ հետաքրքիր մի բան, աշխարհում բոլոր նավթագազաբեր հանքավայրերից որոշակի խորության վրա նստած են մագմատիկ օջախներ։ Սա նույնպես փաստ է, գեոֆիզիկան սա ֆիքսում է։ Ինչ է իրենից ներկայացնում այդ մագմատիկ օջախը, դեգիդրատացիայի պրոցեսն է դա ուսումնասիրում, այսինքն դեգիդրատացվել է այդ մասան, վերածվել է մագմատիկ օջախի եւ նրանից անջատվել են այս բաները։ Հայաստանում հաստորեն 1-2 այդ երկու ստրուկտուրաները չեն բացված։ Ես ինչու եմ այսօր եկել այստեղ այս ծանր ժողովրդի համար ժամանակ, մենք չպետք է ձեռներս ծալած նստենք եւ սպասենք բախտին, ոնց որ ասում են, պետք է մենք աշխատենք այդ հարցը լուծել։ Սա է հարցը։ Եվ ես այդ հարցով դիմել եմ տարբեր կազմակերպությունների։ Վերջին անգամ Վաճագանը, որ ասեց Պետրոսյանը, որ իր ձեռքից վերցրել են այդ տարածքը, կարելի է այդ մասին խոսել արդեն, թե ոչ։ Այո, իհարկե, համեցեք։ Թե հարց ունեք, հարցը տվեք, հետո։ Մենք շարունակում ենք մեր զրույցը տեխնիկական գիտությունների տեխնացու դոցենտ Ալբերտ Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, այսպիսի մի հարց, եթե կարելի է, ընդունենք երկու տարբեր դպրոցների մասնագետներ կան, որոնք որ նավթ են փնտրում կամ գազ։ Իրենք տարբեր նշաններ են փնտրելու, տարբեր տեղեր են փնտրելու դա ըստ իրենց տեսությունների, թե դրանք ինչ որ իրար համընկնող բաներ են։ Պատասխանեմ այս հարցին շատ կոնկրետ եւ կարճ ձևով։ Եթե կոնկրետ հանձնարարված է
այս տարածքում կատարել նավթահետախուզական աշխատանքներ, պետք է հիմք ընդունել ելնելով նախանշաններից, օրգանական թե անօրգանական։ Երկուսն էլ ստուգում են։ Երկուսն էլ պետք է ստուգել։ Օրգանական տեսության նախանշաններն են, կրիտերիաներն են այստեղ ներկայացված, թե անօրգանական տեսության կրիտերիաները։ Եթե օրգանական տեսության կրիտերիաները, որը առաջինը հզոր նստվածքային շերտախմբեր, որոնց մեջ կա մեծ քանակությամբ կերոգեն մատերիալ, օրգանական եւ բուսական մատերիալ, այո, այդ նյութը կարող է ծնել օրգանական ճանապարով նավթ։ Եթե չկան այսպիսի հզոր շերտախմբեր, ինչպես մեզ մոտ է Հայաստանում, բայց կան այսպիսի տվյալներ, նախադրյալներ, որի մասին ես քիչ առաջ ասեցի, ուրեմն պետք է այստեղ շեշտը դնել անօրգանական տեսության վրա։ Այսինքն պոլիգենեզը աշխարհի մակարդակով պետք է աշխատի։ Հիմա ես ուրեմն դա հասկանամ, պոլիգենեզը դա համաշխարհային ընդունված է այս պահին, թե ոչ։ Կա։ Եվ ձեր ասած այդ ձեր ճյուղավորումը, ձեր տեսությունը, որ կա, այդ տեսությունը բավականաչափ աշխարհում տեղյակ են, որպեսզի այդ տեսության հիման վրա, ասենք, որևէ երկրում կամ որևէ տեղ հետազոտություն անեն եւ փորձեն նավթ կամ գազ գտնել։ Մեր տեսության մասին ես ասացի, որ հիմնականում Ռուսաստանում, Ուկրաինայում, նախկին Սովետ Միության ռեսպուբլիկաներում տեղյակ են։ Եվ կոնգրեսներում ես ներկայացրել եմ 4 թվականին, ուրեմն 11 երկրներում ես եղել եմ եւ ներկայացրել եմ մեծ դժվարություններով։ Եղել եմ Եգիպտոսում, Ֆրանսիայում, Շվեյցարիայում, բայց համանդեպս այդպիսի մեծ տարածում չունի։ Այդպիսի մեծ տարածում այս տեսակետը առայժմս, որ ասեմ, այսինչ տեղում վերցել են եւ արել են, ոչ։ Բայց այդ տեսակետով ես տվել եմ տարբեր հանքավայրերի ձևավորման մեխանիզմները։ Հիմա Վաչագան Պետրոսյանը, որ ուսումնասիրում էր Հայաստանում եւ Արցախում այդ նավթու գազը, ինքը օգտվել է ձեր տեսության սկզբունքներից։ Ոչ, չի օգտվել։ Ասեմ ինչու։ Ուրեմն ես նախ շատ հարգում եմ Վաչագան Պետրոսյանին որպես ազգասեր մարդ, որպես ազգասեր հայ, Ավստրալիայից եկել է, իր գումարը ներդրել է, եկավ ինձ մոտ, մենք խոսեցինք, ասեցինք, հետո մի շաբաթ հետո հանդիպեցինք, նա ասեց, որ Ալբերտ, ես մի ուրիշ երկաբան եմ գտել, որի հետ ես ուզում եմ աշխատել։ Ասեցի, Վաչագան ջան, սա քո գործն է, ասեցի, կարող ես դու շարունակել քո ուզած մարդու հետ աշխատել։ Սա չեմ հիշում, 10 թիվներ, 12 թիվներ։ Նա գնաց, հետ ուղությամբ աշխատեցին, եւ ես գիտեի, թե այդ հետազոտությունները որտեղից են գալիս, ինչպես, երկու խոսքով ես դա ներկայացնեմ։ Ուրեմն գոմելը Բելարուսիայից։ Դուք պարզապես ասեք, դա օրգանական թե ոչ օրգանական։ Օրգանական տեսություն, որը ծնում է ածխաջրածիններ, այսինքն։ Բայց եթե մենք ընդունում ենք օրգանական տեսություն, առաջին հերթին պետք է ուսումնասիրենք կերոգեն մատերիալը բավականաչափ կա թե չկա։ Սա առաջինը։ Մենք պետք է նայենք, տեսնենք, նա գազի հանքավայր ենք ասում, Պակրով կա թե չկա։ Հաստատված փաստ է, որ եթե գազի վերևից չկա Պակրով, ծածկույթ, նա երկու միլիոն տարվա ընթացքում ենթարկվում է դիսիպացիայի։ Մեզ մոտ 2-3 կիլոմետր խորություններում, եթե կա նավթի գազի հանքավայր, նա չի բավարարում այն կրիտերիաներին, որի մասին մենք խոսում ենք։ Եվ շատ ներողություն, որ ես փորձում եմ խոսել Վաչագանի տվյալների մասին, ես նրանք առաջարկեի հետևյալը։ Վաչագան ջան, այստեղից դիմում եմ քեզ, դուք եթե գտել եք գազի հանքավայրը, այդ գազի հանքավայրում մի հատ հորատանցք հորատեիք, հանեիք այդ գազը հորատանցքով, մի հատ էլ տրի չետվեր տրուբայով վերև բարձրացնեիք, վառեիք այդ գազը, թող օջախը երևար բոլորին, կանչեիք կառավարության անդամներին, բոլորին կանչեիք, ասեք, սա մեր գազն է, մի հատ էլ լավ սիգարետ կպցնեիր այդ օջախից, ոնց որ ասում են, որպեսի բոլորը տեսնեին։ Բայց այդ հարցը մնում է բաց, ինչու չես հորատել եւ չես անել այդ գազը եւ ի ցույց բոլորի չես դրել։ Իսկ նրանք ասում են, որ մենք գտել ենք, ինչի հիմա վրա են գտել։ Իմ կարծիքը հետեւյալն է, որ հաշվարկված է այն բոլոր
ծավալը, որը օժտված է գազի հանքավայրի պարամետրերով, բայց նրա մեջ կա գազ թե չկա, պարամետրերը համապատասխանում են, ծակոտկենություն, չեղքավորվածություն, սեսմիկ ալիքներ կատարված եւ այլը եւ այլը, բայց այդ բանը չկա. Եթե կատարել է, ես այսօր էլ առաջարկում եմ, ես օրինակ առաջարկեի այն ընկերությանը, որ վերցել է սա, տար վաճագանին այս տարածքը, ասի, հորատի հորատանցքը, հանիր գազը եւ ցույց տուր եւ ճնշումը շերտում, որոշիր թե ինչքան է շերտախմբում ճնշումը, կան պրիբորներ հորատանցքի բերանին, պրիվենտերներ են կոչվում, որ հանում են, անալիզը վերցնում են, որոշում են ճնշումը շերտախմբում եւ այլ եւ այլ։ Կանադացիների մասին խոսեցին, կանադացիները այստեղ կատարեցին հորատման աշխատանքներ, ասում է հորատադուրը ընկավ հորատախորշ, չկարողացան հանել, դրա համար լիկվիդացրեցին։ Ոչ, այդպիսի բան չի լինում, այն էլ կանադացիները, կան հատուկ որսիչ գործիքներ, մագնիսներ, իջեցնում են հորատախորշ, բռնում են այդ ընկած հորատադուրը եւ վերև են բարձրացնում, հետո շարունակում են աշխատանքները, կամ էլ թե չէ թեք հորատանցք են տալիս, թեք հորատանցք, ինչպես հայ ամերիկյան հորատանցքը ազատ մեկը հորատելուց կատարվեց։ Սա է պատասխանը, այսինքն մեզ մոտ կան մայր շերտախմբեր, այն երկուսը, որ ես այսօր ցույց եմ տալիս, եւ իմ հաշվետվության մեջ, որը ես ներկայացրել եմ այս նոր կազմակերպությանը, ես 3 ամիս աշխատեցի եւ ներկայացրեցի հաշվետվությունս, եկան Մոսկվայից օրգանական տեսության կողմնակիցներ, վերցրեցին օրգանական տեսությունը, այդ ճանապարհով նրանք գնում են, ես դիմեցի, դիմել եմ վարչապետին, դիմել եմ նախագահին, որ այս տեսակետը, այս տվյալները, որոնք բացատրում են տարբեր հանքավայրերի ծակումնաբանությունը, պետք է կիրառել Հայաստանում, եւ այսօր էլ օգտվելով առիթից, ես ուզում եմ հետեւյալն ասել, որ պետք է Հայաստանում տեր կանգնել մեր տվյալներին, առաջինը, եւ երկրորդը, ես ուզում եմ աշխարհի մակարդակով գտնել այն մասնագետներին կամ այն հանձնաժողովին, որը կվերցնի եւ կքննարկի մեր տված կոնցեպցիան։ Այդ իսկ պատճառով դիմում եմ մեր Սփյուռքի ուրեմն ընկերներին, եթե նրանք ունեն ընկերներ, ծանոթներ երկաբանությունից, երկաֆիզիկայի բնագավառից, ես պատրաստ եմ իմ նյութերս ուղարկել այդ մասնագետների քննարկությանը, հանդիպել դրանց հետ, ներկայացնել ես ամբողջը, որպիսի մենք տեսնենք ինչքանով է սա օգտակար եւ օգտագործելի այդ աշխատանքներն իրագործելից։ Այսքանը, պարոն Հարությունյան, երբ գիտությունը խառնվում է քաղաքականությանը, այստեղ գիտական տերմիններով դժվար է բացատրել։ Հիմա տվյալ դեպքում Վաճագան Պետրոսյանի ուրեմն պնդմամբ, բոլոր այն դեպքերում, երբ որ նա պետք է սկսեր հորատանքի հորատելու աշխատանքները, այդ իրավունքը նրա ձեռքից վերցրել են, այսինքն թույլ չեն տվել, որպեսզի հորատվի։ Հիմա կա համընդհանուր այսպես սկեպտիցիզմ Հայաստանի նավթի եւ գազի հնարավորության վերաբերյալ, որը եւս գիտական սկեպտիցիզմ չի, իրականության մեջ դա ավելի շատ քաղաքական սկեպտիցիզմ է, որովհետեւ վերջերջո, եթե քաղաքական տեսանկյունից նայենք, նավթով եւ գազով Հայաստանը բավականին մեծ կախվածություն ունի դրսից, եւ տվյալ դեպքում, եթե կատարվեին այդ աշխատանքները, այդ կախվածությունը կվերանար։ Հիմա ընկերությունը, որը որ այս պահին անում է, եթե ես չեմ սխալվում, նույնպես ուրեմն օտար ընկերություն է, այսինքն հայաստանյան ընկերություն, որ ընկերության մասին է, որը որ այս պահին ունի լիցենզիա ուրեմն հորատելու, գտնելու, Սամվել Կարապետյանի, եւ տվյալ դեպքում, քանի որ դա էլ ռուսական ընկերություն է, ըստ էության շատ հնարավոր է, որ քաղաքականությունը նորից դեր խաղա, այսինքն մարդիկ փնտրեն եւ ասեմ, որ չկա եւ հարցը դրանով փակվի։ Ես կարծում եմ, որ ազգային հարստությունները պետք է հետազոտվեն ազգային գիտնականների կողմից, ազգային ընկերությունները պետք է անեն այդ աշխատանքները, որպեսզի մենք բոլորս վստահ լինենք, որ այն, ինչ որ կատարվում է,
այս սրա մեջ մաքուր գիտություն է եւ խառնված չի քաղաքականություն։ Հասկանալի է։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այսօր եկաք մեզ մոտ եւ ներկայացրեցիք, որ փաստորեն տեսությունը եւս պնդում է, որ Հայաստանի տարածքը ունի գազի եւ նավթի պաշարներ, եւ այս հարցերին պետք է շատ լուրջ վերաբերվել։ Ես չգիտեմ, բայց մենք ըստ էության չունենք, արդյոք ես ուզում հարց տալ ձեզ, ունենք որևէ պետական մարմին, որը որ այս հարցերով զբաղվում է, այսինքն հետազոտություն կամ հնարավորություն ունի զբաղվելու, հորատանցքեր անելու եւ այլն, թե ոչ։ Չէ, այդպիսի կար առաջներում արշավախումներ, ուրեմն Հայաստանի, այսօր այդ հարցերով զբաղվում է ընդերք պետվարչությունը, որտեղ ես զեկուցում կարդացել եմ, ինձ ասել են, որ ձեր աշխատանքները կվերսկսվեն, երբ որ այդ դատական պրոցեսը վերջնական լուծում ստանա, այսինքն վաճագանի եւ այդ պետության բանի միջեւ։ Ընդերք վարչությունը նա զբաղվում է ընդերքով, նրա վարչության պետը պետք է հանդիպում լիներ նաեւ միջազգային, այդ վիրուսը խանգարեց նաեւ այդ հանդիպումը, վիրուսը խանգարեց նաեւ կոնգրեսը, մի բան էլ ավելացնեմ, Հնդկաստանում, Դելհիում այս տարի պետք է տեղի ունենար կոնգրեսը 33-րդ, որին նյութերս ընդունված է, եւ այս հարցերը պետք է ես այնտեղ ներկայացնեի, զեկուցեի, դա էլ տեղի ունեցավ։ Ընդերք պետվարչությունն է, որ հիմնականում զբաղվում է եւ տարածքային կառավարման նախարարությունը։ Շատ լավ, մեր ժամանակը մոտենում է ավարտին, բայց մենք հնարավորություն ենք մեկ հեռախոսազանգ ընդունելու։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ո՞վ է խոսում։ Մենք լսում ենք ձեզ, դուք միացել ենք, բայց դուք չեք վերցնում։ Այո, բարև ձեզ։ Խնդրում եմ արագ, որովհետև ժամանակը վերջանում է։ Հա, մեկ հարց ունեմ։ Ինքը ասաց, որ ինտերզիվ արներում կոնկրետ գրանիտներում ձևավորվում է այդ նախտը, բայց այդ ջրամեջ շերտը ո՞րն է, որ ապահովի ճնշումը նախտը արդյունահանելու համար։ Հասկանալի է, ես չասեցի, որ ձևավորվում է այդ շերտախմբում, ընդհակառակը ասեցի, որ ներքևից է բարձրանում արդեն ձևավորված ածխաջրածինները եւ լցվում է գրանիտային շերտախմբի մեջ, իսկ այնտեղ որոշակի ճնշում կա։ Ուրեմն վերնշված տվյալների հիման վրա ես ուզում եմ կատարել հետեւյալ առաջարկությունը. գտնել ինվեստոր, որը կցանկանա գումարներ ներդնել եւ հորատում կատարել այս մայր շերտախումբը բացելու համար, որը մեր կարծիքով, նավթագազաբեր է։ Եթե սա լինի նավթագազաբեր, կլինի նաև այս շերտախումբը, որը գտնվում է ուրիշ բլոկում։ Իմ առաջարկությունը սա է։ Դիմում եմ Հայաստանի բարերարներին, Սթյուրքի բարերարներ, Սթյուրքից բարերարների, ինչու բարերարների, բիզնեսմենների, նավթային ընկերությունների, ովքեր կցանկանան վերցնել մեր այդ տեսակետը, մեր ներկայացրածը, տալ կոմպետենտ հանձնաժողովի քննարկությանը, եթե կստանան դրական արդյունք, իսկ ինձ, ես չեմ կասկածում, որ այդ դրական արդյունքը կլինի, տալ դա նախապես, դա կլինի արտասահմանում, Ռուսաստանում, Ուկրաինայում, Լոնդոնում թե Վաշինգտոնում, ստանալուց հետո նոր ներդրում կատարել այս շերտախումբը բացելու համար։ Եվ այդ նախքան հորատման կետի որոշումը ես առաջարկում եմ ևս մեկ նախնական հետազոտություն, որը կարող է կատարվել RLZ մեթոդով, ռադիոլոկացիոնное зондирование, որի տնորենը մեր հայրենակից, է, ազգանունը մոռացա, կատարել եւ որոշել հորատանցքի տեղադրման վայրը եւ կատարել հորատումը եւ արդյունահանման եւ կասկածը, որ չի լինի, շատ փոքր է, այնտեղ մենք պարզապես
pot 95%-ով կարող ենք ասել, որ պետք է լինի նավթ եւ գազ, որը եկել է խորքից, ռազմումներով, խզվածներով։ Շնորհակալություն։